Սեպտեմբերի 20-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակեց Սաղաթելյանն անդեմ Հայաստանի գործով վճիռը։ Եվրադատարանը հաստատված է համարել, որ խախտվել են 2008 թվականի Գարնանը նախագահական ընտրության արդյունքների դեմ անցկացվող հանրահավաքների մասնակից Մուշեղ Սաղաթելյանի անձնական ազատության անձեռնմխելիության, խոշտանգումների ձեռք մնալու, արդարացի դատաքննության և խաղաղ հավաքների մասնակցելու իրավունքները։ Սաղաթելյանը ձերբակալվել է մարտի 1-ին, այնուհետև դատապարտվել 5 տարվա ազատազրկման։ Մարտի 1-ին օպերայի հրապարակում Վրանում գտնվող հանրահավաքի մասնակիցների հետ միասին Մուշա Սաղաթելյանը եղել էր այդ գիշեր, և առավոտյան չակերտավոր օպերացիան սկսեց ոստիկանության ուժերը այլ ուժերի հետ։ Այդ ժամանակ նշանառության տակ էր Մուշա Սաղաթելյան և մի շարք քաղ բանդարկյալներ, որոնք նաև ասենք քաղաքական ակտիվ գործիչներ են եղել, և նրանց բոլորին իմ կարծիքով, և դա վստահաբար եմ ասում, և ի ցուցակով բոլորին կարողացան հավաքել։ Եվրադատարանում այս գործով գանգատ ներկայացրած Սեդա Սաֆարյանը նշում է, որ Սաղաթելյանին ոստիկաններն ու իրեն անծանոթ անձիկ հետապնդել են օպերայի բակից մինչև մամուլի շենք, այնտեղ էլ դաժան ծեծի են ենթարկել, հետո մեքենայով տեղափոխել կենտրոնի ոստիկանության բաժին, որտեղ ևս ծեծի են ենթարկվել։ Այն ժամանակ շատ մեծ ջանքեր ենք թափել, որպեսզի Հայաստանում արդարդատություն իրականացնող դատարաններին բերենք այն դաշտ, որ դաշտում, որ իրենք պետք է գործեն, բայց բացարձակապես բոլորը մեկ օղակ են եղել, մեկ մարդ են եղել, և դրա անունը կարելի էր ասել Ռոբերտ Քոչարյան։ Նրա խոսքով մարտի 1-ի հետ կապված այդ օրերին հնարավոր չէր լինում շատ անձանց ներգրավել հարցակնության համար։ Ես կարծում եմ, որ Քոչարյանի ամբողջ ջանքերը հանրության աչքը վախացնելու առումով դրական արդյունք տվեց, որովհետև հաջորդ օրերին փողոցում իրական մարդիկ չէին տեսնի, եթե ասենք, որ մեկին ասում էր արի գնանք հարցակնվենք, որովհետև դու մարտի 1-ին ներկա ես եղել, այդ մարդիկ վախից ասենք փախած էին, թաքնվում էին, անգամ հիվանդանոց գնացած անձիկ աշխատում էին թաքցնել, որ իրենք մարտի 1-ի իրավիճակում հայտնված անձիկ էին։ Փաստաբանը նշում է, որ թե նախաքննության փուլում, թե դատաքննության փուլում մերժվել են վկաներ հարցակննելու, նրա ծեցի հանգամանքները պարզելու վերաբերյալ պաշտպանական կողմի միջնորդությունները։ Եվրոպական դատարանը իմ կողմից մատնաշված այս հարցերին կոնկրետ անդրադարձ արել է, արձանագրելով, որ մենք ունեցել ենք 3 դատականացիաններ, որոնք ընդամենը անունով են դատարան եղել, բայց դատարանի գործառույթներ չեն իրականացրել, և կարելի ասել կրկին ապտակեցին մեր արդարադատությանը, որին երբ որ քննադատում ես, շատ ծանր են տանում։ Նա նաև նշում է, որ երբ գործը ուղարկելիս են եղել Եվրոպական դատարան, փաստաթղթերի զգալի հատվածն այդպես էլ տեղ չի հասել և կորել է փոստային բաժանմունքում։ Մի քանի ամիս անց ինձ նամակ է եկել Եվրոպական դատարանից, որտեղ գրված էր, որ ես բացի գանգատից ուրիշ ոչինչ չեմ ուղարկել։ Այնուհետև փաստաբանն ու Սաղաթելյանի որդին ողջ փաթեթը նորից են ուղարկել դատարան։ Եվրոպական դատարան դիմել է մի քանի հիմքով, խոշտանգման հիմքով, կոնվենցիայի 3-րդ հոդված, կոնվենցիայի 5-րդ հոդված, անձեռնմխելիության իրավունքի խախտում, 6-րդ հոդված, արդարացի դատաքննության սկզբունքի խախտում, 11-րդ հոդված, արտահայտվելու ազատություն, 13-րդ հոդված, իրավական պաշտպանության արդյունավետ միջոցներ, և բացարձակ բոլոր հիմքերով իմ բողոքը գանգատը ճանաչվել է հիմնավորված։ Նրա խոսքով Եվրադատարանի վճիռը առանցքային է, քանի որ այն ներառում է թե իրավական, թե քաղաքական էլեմենտ։ Քաղաքական էլեմենտը այն է, որ դատարանները արդարադատություն չեն իրականացրել, որ դատարանները քաղաքական ուժին են սպասարկել, և այդ քաղաքական էլեմենտի պայմաններում նաև այսօրվա վարչապետին հնարավորություն է տրված, որպեսի դատավորների կազմը վերանայելու, դատանները փոխելու, դատարաններում լուրջ ռեֆորմ անելու հնարավորություն ունենա։ Սեդա Սաֆարյանը նշում է, որ այս վճիռը ազդեցություն կունենա նաև մարտի 1-ի այժմ քննվող գործում։ Կարծում եմ, որ Մուշեղ Սաղաթելյանի վերաբերյալ ակտի կայացումը հատուկ քննիչական ծառայության ևս թույլ կտան հենվելու նաև այդ որոշման բարձրագրված շատ փաստերի վրա, խախտումների վրա։ Իհարկե դրական
դրական ընթացք կապահովի նաև այս ակտը։ Հավելենք, որ Եվրոպական դատարանը պարտավորեցրել է Հայաստանին 15,600 եվրո վճարել Սաղաթելյանին, հասցված բարոյական վնասի և ևս 5,000 եվրո դատական ծախսերի համար։